Վերջինը Հայաստանում Nest Կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր արխիվից վերցրած տեսանյութերի ցուցադրումը։ Իհարկե, ամեն անգամ, երբ այդ նյութերը եթեր ենք հեռարձակում, ձեզանից ստանում ենք շատ մեծ քանակի շնորհակալության խոսքեր։ Մարդիկ հաճույքով են դիտում այն անձանց մասին պատմող հաղորդումները, որոնք ավաղ այսօր մեր կողքին չեն։ Այսօր շատ հետաքրքիր երկու անձնավորությունների մասին պատմող հաղորդում ենք դիտելու։ Կարծում եմ, այն ձեզ նույնպես կհետաքրքրի։ Այս հաղորդումը ես նկարահանել եմ 1997 թվականին, երբ աշխատում էի Միացյալ Նահանգներում որպես Միացյալ Նահանգների Հայաստանի Պետական Հեռուստատեսության սեփական թղթակիցը, եւ մի քանի օրով եկա Հայաստան ու ամերիկյան մեր հեռուստադիտողների խնդրանքով նկարահանեցի մի շարք այսպես հետաքրքիր հանդիպումներ, ինչը ուզում էին դիտել Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները։ Այն երկու անձինք, որոնց ցանկություն էին հայտնել հանդիպելու մեր ամերիկյան հեռուստադիտողները, այսօր ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Խոսքս Խորհրդային Միության Հայաստանի ժողովրդական արտիստ, պետական մրցանակների դափնեկիր, միջազգային բազմաթիվ խոշոր փառատոնների մրցույթների ախտող Գոար Գասպարյանի և այն տարիների մեր ազգային օպերայի թատրոնի տնորեն, գեղարվեստական ղեկավար, հարավեցյան ժողովրդական արտիստ Տիգրան Լևոնյանի մասին է։ Երբ նրանց հետ հանդիպեցինք, ահա թե ինչ զորույց տեղի ունեցավ։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Պետական Հեռուստաընկերության Միացյալ Նահանգների Թղթակցական Կենտրոնի նկարանող խումբը այս անգամ հյուրընկալվել է Հայաստանի ազգային օպերային թատրոնում, եւ ես կարծում եմ, որ դուք իսկույն ճանաչեցիք մեր երկարվեստի լեգենդներից մեկին, Խորհրդային Միության, Հայաստանի Հանրապետության, Հայաստանի ժողովրդական արտիստուհի պետական մրցանակի բազում միջազգային խոշոր մրցույթների դափնեկիր Գոհար Գասպարյանին եւ մեր ազգային օպերային թատրոնի տնորեն ու գեղարվեստական ղեկավար ժողովրդական արտիստ Տիգրան Լևոնյանին։ Ես կարծում եմ, որ այսօրվա հանդիպումը մեզ հնարավորություն կտա ոչ միայն հարցնել ձեր որպեսությունը, ոչ միայն խոսել ներկայիս իրավիճակների մասին, այլև մեկ անգամ ևս անդրադառնալ մեր օպերային արվեստին, ինչը իհարկե չի կարող չուրախացնել յուրաքանչյուր հայ մարդու։ Այնպես որ հեռուստատեսողների անունից ողջունելով ձեզ, մաղթում եմ ամենայն բարին, առողջություն եւ ձեր խոսքը մեր սփյուռքահայ բարեկամներին։ Այսօր մեր օպերային թատրոնի մակարդակը այնպիսին է, որ նա կարող է մրցել աշխարհի ամենամեծ օպերաների մակարդակներին հետ։ Այդ ես եմ ասում, որովհետեւ գիտեմ, որ այդպիսին է, եւ շատ-շատ ուրախ եմ, որ մեր օպերային թատրոնը արժանացավ այդ բարձունքին։ Երկրի մեր այս անուշիկ Հայաստանի ազատության շունչով նրանք այս բարձունքներուն հասնում են։ Մենք շատ ուրախ ենք, որ հույս ունենք այցելել Միացյալ Նահանգները, շատ ուրախ ենք, և ես համոզված եմ, ինչպես որ ես գամ այստեղ նստած, որ մենք ունենանք նմանապես շատ մեծ հաջողություն այնտեղ։
Գիտեք, իհարկե սպասում են այնտեղ մեր օպերային թատրոնի այցին։ Պարոն Լևոնյան, ես մասնավորապես գիտեմ, որ նոյեմբեր ամսին նախատեսվում է մեր ազգային օպերային թատրոնի այցը, հյուրախաղերը Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, եւ կարծում եմ, որ այդ հանդիպումը տեղի հայ հանդիսականի հետ կլինի բավականին հաճելի, բավականին գեղեցիկ, եւ դուք անկասկած նոր ծրագիր կներկայացնեք տեղի հանդիսատեսին։ Մենք մտածում ենք իհարկե ներկայացնել մի ծրագիր, որը համապարփակ կերպով կարող է մեր այսօրվա կատարողական ուղղվածությունը արտահայտել, այսինքն ունենալ և համերգներ, և հատվածներ օպերաներից, և նույնիսկ ամբողջ օպերա, գուցե և համերգային կատարմամբ, ուր կընդգրկվեն մեր այսօրվա լավագույն արտիստները։ Իսկ դրանք իսկապես միջազգային բարձր կարգի արտիստներ են։ Դա Անահիտ Մխիթարյանն է, որ գիտեք, արդեն մի քանի բարձրագույն հաղթանակների է միջազգային ոսկե մեդալների և գրանպրիների արժանացել։ Դա Հասմիկ Խաչագործյանն է, նույնպես սքանչելի մի երգչուհի, նույնպիսի դիտխոսներով։ Դա Վալերի Հարությունյանն է, Կոստանտին Սիմոնյանը, դա նաև Սարգիս Թորոսյանն է։ Գիտեք, երգիչներ են, որոնք այսօր իհարկե բարձրագույն մակարդակ ունեն, բայց իրենց ամենաբարձր մակարդակը դա հայրենիքին նվիրվածությունն է։ Դա ես անչափ գնահատում եմ, եւ ես իհարկե խորին հարգանք ունեմ հանդեպ նրանց, ովքեր որ աշխարհի տարբեր բեմերում են այժմ երգում, ովքեր որ ասենք հեռացել են մեր հանրապետությունից և հեռացել են օպերային թատրոնից, և Աստված իրենց շատ մեծ հաջողություններ տա, ես շատ ուրախ եմ այդ բանի համար, բայց իհարկե և ես առավելապես համակրում եմ նրանց, ովքեր նույն այդ մակարդակը և գուցե ավելին ունենալով, սակայն մնում են մայր օպերային թատրոնում, ծառայում են իրենց հայրենիքին, իրենց հանդիսատեսին, բայց նաև իրենց երազանքն է հաստատել այն միջազգային կապը նախ և առաջ մեր ազգի ներկայացուցիչների հետ, մասնավորապես Ամերիկայում և նամանավանդ Լոս Անջելեսում, ուր մեր հոգու հատոր հայությունն է այժմ ապրում, և ես ուրախ եմ, որ գնալով հզորանում է հայ համայնքը, առավելապես ուրախ եմ, երբ որևէ նոր մշակութային կենտրոն է ստեղծվում, որ դա շատ մեծ ազգօգուտ գործ է։ Գիտեք, ես այն կարծիքի եմ, որ առասարակ մեր բոլոր ազգային պատուհասների պատճառը մեր որոշ առումով քաղաքակրթվածության տկարությունն է։ Մենք պետք է անպայման բացառիկ քաղաքակրթության հասնենք, դա կլինի գրավականը մեր կյանքի բացառիկ լավացման, իսկ դրա գրավականը մշակույթն է, մշակույթն է, որ մեզ պիտի օգնի դառնալ բացառապես բարձր քաղաքակրթության երկիր, պետություն, ազգ։ Ես առաջարկում եմ, որպեսզի մեր զրույցը ավելի կենդանի լինի, և որպեսզի սփյուռքի մեր բարեկամները ավելի շատ պատկերացում ունենան մեր ազգային օպերային թատրոնի մասին, օգտագործենք զրույցի ընթացքում նաև որոշ տեսագրություններ, և դա հնարավորություն կտա ավելի հանգամանորեն, ավելի աջակցական ներկայացնել ներկայիս մեր օպերային թատրոնը, ձեր այդ գեղեցիկ կոլեկտիվը, որը չնայած 1992-ի, 93-ի, 94-ի դժվարին, դաժան ձմեռներին ու այն ահավոր դժվարին օրերին կարողացավ պահպանել իր ազգային դեմքը, կարողացավ ծառայել մեր ժողովրդին, և դա իրոք հերոսություն էր։ Իհարկե մեր բոլոր հեռուստադիտողների անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ և բոլոր այն արտիստներին, որոնք ձեր կողքին էին, որոնք չլքեցին մայր թատրոնը, մեր օպերային թատրոնը, և միջևերջ ծառայում են այդ կարևոր գործին։ Տիկին Գոհար, ես ուրախ եմ, որ դուք էլ շարունակում եք ձեր մենահամերգներով ուրախացնել ձեր բազում միլիոնավոր երկրպագուներին, և այժմ առաջարկում եմ նախ դիտել մի հատված ձեր վերջին համերգից։ Woo!
Այս գաբը, որ մեզ գաբեց մեր սիրելի հայրենիքին, են անհուն սերն է տեպի հայկական արվեստը, տեպի արվեստը առասարակ, տեպի աշխարհահռչակ արվեստը, դա դուք չեք կարող երևակայել, ինչպես են այս երիտասարդ դերասանները գաբնված օպերային. Նույնիսկ նրանք, ովքեր բնավ ելույթ չեն ունեցած, դեռ սովորում են կոնսերվատորում, ինչպես գալիս են այստեղ ամեն փորձերում ներկա են լինում և իրենց կարծիքները հայտնում են, իրենց հարցեր դալիս են, շատ մեծ աշիոճաշ կա, այդպես բան ես ուրիշ երկրում չեմ տեսել, 45 երկիր եմ գնացել և հազարավոր փեմերով վրա երկեմ, այս տեսակ աշիոճաշ, որ մեզ մոտ է հիմա այս շուշանին, չեմ տեսել ոչ մի դեռ. Գիտեք, ես անցյալ տարի բախտ ունեցա ներկա լինելու մեր ազգային օպերային թատրոնի հյուրախաղերին Մոսկվայում, եւ որպես ՎԿ կարող եմ ձեզ եւ մեր բոլոր հեռուստադիտողներին հավաստել, որ Մոսկվայում դրանք անմոռաց օրեր էին, որ մեր օպերային թատրոնը մեկ անգամ եւս եկավ հաստատելու, որ հենց օպերային մշակույթի բնագավառում հայկական դպրոցը լավագույններից մեկն է իրոք աշխարհում, եւ այդ երիտասարդ դերասաններ, այդ երիտասարդ երգիչներն ու երաժիշները, որոնք այդ օրը ներկայացնում էին Հայաստանի Հանրապետությունը Մոսկովյան հանրահռչակ բեմահարթակում, պարզապես հիացրել էին տեղի նույնիսկ ամենախստապահանջ քննադատներին ու հանդիսականներին, եւ պարոն Լևոնյան, եթե հիշում եք, մենք երբ ձեզ հետ համերգից առաջին ներկայացումից հետո զրուցում էինք, տեսանք, թե հատկապես Մոսկվայի մեր հայրենակիցների շատերը որքան հուզված էին, նրանց աչքերին կար երջանկության արցունքներ, գիտեք, ես որպես հայ մարդին կսել հպարտ էի զգում, եւ ուզում եմ ձեզ մեկ անգամ եւս շնորհավորել այդ գեղեցիկ համերգների կապակցությամբ, այդ գեղեցիկ ներկայացումների, եւ կարծում եմ, որ առաջիկայում նույնպես դուք հաճելի անակնկալ եք պատրաստելու մեր հանդիսականի համար։ Ուզեի ասել, որ իհարկե այսօրվա մեր օպերային թատրոնը դա որևէ թատրոնի, օպերային թատրոնի կրկնությունը չէ։ Մենք արդեն 5-6 տարի հետամուտ ենք մի պայծառ գաղափարի մեր ազգային դիմապատկերի ամբողջականացմանը, այսինքն դա 2000-ամյա մեր թատրոնի ավանդույթներն են թատերական այժմյան չափանիշների համաձուլվածքով։ Եվ պիտի ասեմ, որ իհարկե մեր այսօրվա երգիչները, բալետի արտիստները, ի դեպ որոնց գլխավորում է Վիլեն Գալստյանը, մի փառահեղ նախկինում պարող և այսօր սքանչելի բեմադրիչ է, բալետմեստր, մենք հետամուտ ենք ճշմարիտ սինթեզի համաձուլվածքի թատրոնին, երբ պիտի երգը, խաղը, պարը, պլաստիկ շարժումը, երաժշտությունը համաձույլ բարձրագույն մակարդակի լինեն։ Այսինքն ամեն մի արտիստից պահանջվում է մի քանի մասնագիտությունների տիրապետում։ Եվ դա բացառիկորեն այսօր դրոշմում է մեր սեփական օպերային թատրոնի ուղղվածությունը։ Եվ պետք է ասեմ, որ մեր ներկայացումը բոլորն էլ ոգեկոչված են մեր այսօրվա անկախությամբ։ Այդ քաղցր անկախություն բառը դժվար երջանկություն է, դժվարին երջանկություն է, և իհարկե անկախ բոլոր ծանրագույն վիճակներից, որ նախկինում կային և մասամբ այսօր էլ կան, բայց միևնույն է, անկախության զգացողությունը մեզ ոգեշնչեց և մեր բոլոր ներկայացումները, որոնցից կուզեի, որ փոքրիկ հատվածներ դուք ցուցադրեիք, նվիրված են հայրենիքի, պետական պարգավաճման, միասնականության, կրոնքի և այլ խնդիրներին։ Թեկուզ, ասենք, եթե վերցնենք նույնիսկ Անուշը, որ առաջին հայացքից դա, ասենք, քնարական պոետիկ ողբերգություն է սիրո մասին, բայց միևնույն է, մեր արդերի ձևավորման մեջ դա հայոց եկեղեցին է, իր բազմադարյան պատմությամբ, երբ եկեղեցին կարծես բնության հետ ծաղկում է, բնության հետ աշունն է ապրում, կիսաքանդ եկեղեցին, որը սփռված է մեր ամբողջ հայաց բնաշխարում, և ուր որ և մեր ծեսերն են կատարվում, և մեր տոները, և մեր տխուր հանդեսները, ուր Ղաչախը, երբ որ փախնում է եկեղեցու ավերակների մեջ է պատսպարվում, ուր խելագարված Անուշը նույնպես վազում է դեպի եկեղեցի, դեպի հավատը,
դեպի վերասլաց նպատակն ու գաղափարը։ Եվ առասարակ արշակ երկրորդը գիտեք արդեն, որ հայոց միասնականության պատմությունն է, մեր ձևավորումը հիշեցնում է Զվարթնոցը, ուր նախկին մի հրաշալի միասնության ավերակներն են, բայց գեղեցկությունն է եւ վրան կախված բազմաթիվ զանգեր կարծես ահազանգում են անմիաբանության վտանգի մասին։ Եվ ի վերջո կուզեի ասել, որ մեր նույնիսկ Լեբլեբիջի հորհորաղա կոմիկական օպերան նույնպես հայրենասիրության եւ միասնության մասին է, բայց կոմիկական թեկումով, որ ցույց է տալիս, թե տեսեք անմիաբանությունը որպիսի անընբռնողություն եւ անմիաբանությունը որպիսի համառություն, որպիսի ապուշություններ է ծնում, երբ մարդիկ սկսում են նույնիսկ չեղած տեղ ամենահիմար պատրվակով բերել քաղաքական գաղափարախոսություն եւ ամեն ինչի մեջ քաղաքականություն են խառնում եւ սկսում են տարբերակել հասարակական խավեր եւ այլն եւ այլն։ Եվ իհարկե մեր թատրոնը այսօր մեր հայրենիքի, մեր գեղեցիկ երազների դրսևորման այն մարդ տաճարն է, մայր տաճարը, ուր որ բազմաթիվ քրմեր եւ քրմուհիներ են աշխատում, իսկ այսօրվա մեր քրմուհիները իսկապես այն երիտասարդ նվիրյալ պատանյակ աղջիկներն են եւ տղաները, որոնք իրենց հոգեվոր ամբողջ երանդն ու հրայրքը նվիրել են այս գործին եւ դարձել են այսօրվա սյուները։ Եվ Գոհարը շատ ճիշտ ասաց մեր խոսակցության սկզբում, որ իսկապես այդ նվիրյալները այնպիսի ջերմություն, այնպիսի նվիրում են բերում իրենց այդ թատրոն, եւ կուզեի, որ Լոս Անջելեսի հայությունը տեսներ նրանք, ովքեր տեսել են, ասենք, մեր 10 տարի առաջվա հյուրախաղերը, այժմ համեմատեին, տեսնեին, որ սա նոր խումբ է, իր նոր ձգտումներով, նոր հրայրկներով, եւ շատ կուզեի, որ այդ կամուրջը գնալով կարճանար, այսինքն կապը շարունակ ավելի կենթանի լիներ եւ ձեր միջնորդությամբ, ձեր օգնությամբ, դալներ շատ անմիջական կապ, որ լիներ ոչ թե 10 տարին մեկ անգամ, այլ 1 տարին 10 անգամ։ Իհարկե, ես կարծում եմ, որ մեր նորաստեղծ Հայաստան համահայկական հեռուստացրագիրը մեծապես կնպաստի հատկապես մշակութային կապի աշխուժացմանը, եւ մենք կաշխատենք մեր հեռուստադիտողներին հնարավորին չափ շատ ներկայացնել մեր ազգային մշակույթը։ Եկեք դիտենք եւս մի քանի հատվածներ ձեր նշած ներկայացումներից, եւ կարծում եմ, որ կարող ենք շարունակել այն խոսակցությունը, ինչ ըստիս անկեղծ է, ազնիվ, չունենք թաքցնելու ոչինչ մեկս մյուսից, եւ փառք Աստծո, որ այսօր կարող ենք նայել միմյանց աչքերին եւ ասել այն, ինչ մտածում ենք։
Anlayıp Mkhitaryan'ı aysı verçeriz. Mi kan ya mi sara çıkınatsa İspanya Hamaşkaray Mursuit'i masnak çalı Endek polurlar akirlere anhıdil küreleyin hedevyalı Vor ampokç aşkarıyız Yerkeç neregan yerkeçin Pais araçın mırsana daraf hayı Daraf pokır hayastanı Vor etkan հրաշալի գերբով ներգայացուց իդալական արվեստը ասի կրված է լրակրում կրված է օպերա քրկի մեջ կրված է եւ ես ուզում եի որ անպայման այդ իմիշելից ես կուզեի որ այս աղերսները ինչ որ ասած գոհար ասենք հայը որ պանծացնում է իդալական արվեստը սա փայլուն գաղափար է եւ առհասարակ ուզում եմ ասեմ որ մեր օպերան Դոնիցետի Պողիկտոսը Դա չէ որ պատմությունն է թե ինչպես հայերը առաջինը ընդունեցին քրիստոնեությունը եւ ինչպես հայերը որ քրիստոնեությունը նախ եւ առաջ որպես գաղտնի կրոն էին ընդունել ինչպես էին պատժվում հռոմեացիների կողմից եւ ինչպես հռոմեացի լեգիոնները անխնա պայքար էին վարում եւ ոչնչացնում էին հայ քրիստոնյաներին եւ ինչպես հայ մարտիրոսները հաղթանակեցին եւ ուրեմն երբ մենք բեմադրում ենք Պողիկտոսը Հայաստանում իսկ ես այս մասին ունեմ գրած մի սցենար որ կուզեի անպայման նկարահանել տեսեք ինչ է դա ակնը ուրեմն թատրոնի ներսում օպերայի մեր հրապարակը գիտեք որ կոչվում է Ազատության հրապարակ եւս դա իր նոր անունն է թատրոնի ներսում փորձում ենք Պողիկտոսը եւ փորձում ենք այն տեսարանները թե ինչպես հռոմեացիները արշավում էին դեպի Հայաստան, իսկ դրսում ճիշտ այդ օրերին տանկերն էին եկել, Երևան էին մտել եւ ճնշում էին այն ժամանակ սովետական տանկերը, ճնշում էին հայ ազատագրական պայքարը դրսում։ Եվ այնպիսի մի զուգահեռ էր ստեղծվել ակամա, սա իսկապես դոկումենտալ ֆիլմի նյութ է, որովհետեւ այստեղ ուրեմն հայ քրիստոնեությունն էր, որ գնում էր դեպի ինքնորոշում, եւ անկախություն իսկ նույն հրապարակում վերածնում դեր հայ ազգի անկախության եւ ինքնորոշման եւ այդ օպերան որը որի պիեսը գրել է Կորնելը որի երաշունը գրել է Դոնիցետին որի պատմությունը մեր հայ ժողովրդի պատմությունն է ակամա պատմում էր կարծես հազարամյակներ հետո կրկնվող մի պատմության մասին, որ այնքան աղերսներ ուներ, որ ես տենչում եմ այդ նույն երաշության տակ, նույն ներկայացման մեջ մտցնել այդ դոկումենտալ բազմաթիվ կադրերը, որոնք այսպես շատ գեղեցիկ մի ֆիլմ կլինի, որովհետև այդ օրերին էր ճիշտ, որ տեղի ունեցավ Սումգայիտը, այդ օրերին էր, որ երկրաշարժը տեղի ունեցավ, եւ այդ ամբողջ դժվարությունների մեջից ի վերջո հաղթեց անկախությունը, ճիշտ այդ օպերայի մեջ էլ ի վերջո հաղթեց քրիստոնեությունը եւ հայ ժողովրդի միաստվածության գաղափարը հաղթեց եւ այդտեղ էր, որ այդ մասին Կորնելը գրել է փայլուն խոսքեր եւ փայլուն խոսքեր է գրել այժմ աշխարհահռչակ բեմադրիչ ռեժիսոր Վիտորիո Ռոսին իմ սիրելի բարեկամն է նա եւ գրել էր որ այս տառապանքի այս շրջապակման այս ծանրագույն օրերին հայ ժողովուրդը խաղում է Կորնել եւ երգում է Դոնիցետի սա հրաշալի է սա ուղակի կարոտ է մեր խոնարհումին դե ինչ հատվածներ Դոնիցետիի Պողիկտոսից Thank you.
Իհարկե ուրախ եմ մեր հանդիպման համար։ Հայ մշակույթի, հայ երկարվեստի, օպերային արվեստի գոհարն եք դուք։ Ձեզ շատ են սիրում Սփյուռքում։ Եվ գիտեք ինչն է ինձ ուրախացնում, այն ծանր օրերին, երբ մեր ժողովուրդը կերտում էր իր անկախ պետականությունը, շատ արվեստագետներ, իհարկե ամենևին էլ միտում չունեմ մեղադրելու նրանց, հեռացան Հայաստանից, բայց դուք մնացիք Հայաստանում, մեր օպերային թատրոնում, և ձեր ներկայությամբ եկաք հաստատելու, որ անկախության համար պետք է զոհաբերել ամեն ինչ։ Ես ուրախ եմ, որ չգնացիք, ես ուրախ եմ, որ դուք միշտ մեզ հետ եք, ես ուրախ եմ, որ դուք միշտ Հայաստանի հետ եք, ես ուրախ եմ, որ դուք այսօր էլ շարունակում եք այն ավանդույթները, որ ձեռք են բերվել տասնամյակների ընթացքում, հաղորդել մեր մատաղ սերնդի, մեր նոր սերնդի երգիչներին։ Ցավոք Սփյուռքում այսօր այն ցյուր կարծիքը կա, որ Հայաստանում շատ ծանր է վիճակը, չի իհարկե պրոբլեմներ, դժվարություններ կան, ոչ ոք չի հարարկում, բայց միթե Հայաստանը այսօր այն երկիրն է, որից պետք է հեռանալ։ Ոչ, բնավ երբեք, բնավ երբեք, ես ասեցի, չէ, իմ ամբողջ ճանկս եղել է ճամփորդություններ, բայց ամենայնդեպս ես իմ օպերայում երգել եմ 27 օպերա։ Եվ ես պիտի ասեմ, որ գոհարը երևի չի ուզում ինձ ասել, ինքը ի սկզբանե ունեցել է բազմաթիվ հրավերներ և Լասկալայից, և Մետրոպոլիտենից, և Մեծ թատրոնից, և Լենինգրադի Մարինյան օպերային թատրոնից, բայց իհարկե նա նախընտրել է միշտ երգել և վերադառնալ, և շատ հետաքրքիր մի անուշիկ պատմություն կա այդ մասին, որ մի անգամ գոհարին հարցրեցին, որ գիտեք, դուք գնացիք, օրինակ հիմա շրջագայության էի գնացել, բազմաթիվ տպավորություններ, աշխարհի լավագույն մասնագետները բարձրագույն կարծիքներ են գրել լավագույն թերթերի մեջ, այդ խաղաշրջանի, այդ հյուրախաղի ամենալավ զգացումը որն էր ձեր մոտ, և հարցնողը ակնկալում էր, որ գոհարը ասեք պիտի ասի այդ օրվա հաջողությունը կամ և այլն, այնինչ գոհարը պատասխանեց, ասեց, ամենաչեր մի մեծ ուրախությունս վերադարձներ դեպի տուն, դեպի Հայաստան։ Ես գիտեմ, որ լավատես եք, ուստի հրաժեշտից առաջ կուզենայի, որ դուք էլ ձեր խոսքը ասեիք Սփյուռքի մեր հայրենակիցներին, քանի որ այնտեղ ոչ միայն ձեզ սիրում են, այլ սպասում են նաև ձեր խոսքին։ Գիտեք, սիրելիներս, ես ինքս էլ Սփյուռքը հայ եմ եղել ժամանակին, բայց այնպես եղավ, որ ես ուզեցի կալ իմ հայրենիքում շարունակել իմ արվեստը։ Ես երբ որ եկա Հայաստան, 24 տարեկան աղջիկ էի, որը նոր վերջացրել էր Եգիպտոսի ակադեմիան, երկի ակադեմիան, և շատ կասկածներ ունեի, թե ինչպես պիտի կարողանամ ես այդ նոր երկրի մեջը, որը ինձ անծանոթ էր իհարկե, իմ արվեստը ծաղկեցնեի և
դարաձեի, ինչպես ասեմ, հավանեցնեի, ինչպես ասեմ, այդպես։ Եվ երևակայք, որ առաջին անգամ իսկ որ երկեցի, դեսա, որ ժողովուրդը գարոտ է այդ տեսակ երկեցողության, այդ տեսակ կամքի ուժի, որտեվ ես շատ ուժեղ կամքի ուժունում եւ էդա, որ ինձ մինչեւ այսօր գաբելի արվեստին շատ մեծ կամքի ուժունում եւ շատ ցկտումներ ունեմ ավելի լավ, ավելի լավ, ավելի լավ ցույց տալու։ Իհարկե, ինչ կամ որ կարող եմ հաշտել։ Դրա համար պիտի ասեի իմ սիրելիներին, որ մեր հայրենիքը ինչու համար պիտի չքնահատվի այնպես իրենց կողմից, ինչպես որ մենք ենք քնահատում, որ մենք այստեղ ենք հիմա, ինչու համար պիտի այդպես լինի։ Ես համոզված եմ, որ այնտեղ շատ չար լեզուներ կան, որոնք ճշմարտությունը չեն ասում, շատ տերտեր կա, որոնք ճշմարտությունը չեն կրում, դրան համար ես վստահ եմ, դրա համար մարդ պիտի ունենա իր ազատ կյանքը եւ իր կամք ունենա եւ իր հասկացողություն ունենա թեպի իր հայրենիքը։ Վերջի վերջո սա մեր հայրենիքն է, մեր ազատ Հայաստանն է, որը մենք պաշտում ենք, այսինքն խոսքը իմ մասին է, ես պաշտում եմ եւ երբեք չեմ երազել եւ չեմ ցկտել թողնել ու գնալ, երբեք չեմ երևակայում, որ կարելի էր, որ այդպես բան անեի, այդ բանը իմ երևակայության մեջ չկար երբեք։ Այսինքն համոզված եք նաեւ, որ հեռու չի այն օրը, երբ Սփյուռքից մեզ թվով մեր հայրենակիցներ կվերադառնան Հայաստան։ Անշուշտ ես դրա վրա շատ վստահ եմ։ Այո, այսօր էլ մեր կողքին չեն այդ երկու մեծությունները, բայց ինչպես բազմիցս նշել եմ, մենք միշտ հաճույքով ենք հիշել մեր մեծերին, հաճույքով, որովհետև նրանք իսկապես անկրկնելի մեծություններ էին, իսկ այն, որ Գոհար Գասպարյանն ու Տիգրան Լևոնյանը մեր մշակույթի մեծագույն ներկայացուցիչներից էին, դրանով ոչ ոք չի կասկածում։ Գիտեք, միշտ ամեն անգամ հիշելով մեր մեծերին, ուզում եմ, որ նրանց հոգիներին լույս իջնի։ Կարծում եմ, որ չնայած նրանք հրաժեշտ են տվել երկրային կյանքին, բայց շարունակում են հետևել մեր կյանքի անցու դարձին, շարունակում են ուրախանալ մեր հաջողություններով և տկրել անհաջողություններով։ Եպես որ, սիրելի բարեկամներ, շնորհակալություն, որ այսօր էլ մեզ հետ էիք և կարծում եմ նման տեսանյութեր մենք դեռ առաջիկայում ձեզ կցուցադրենք։ Իսկ այսօր այսքանը, մնացեք լավատես և սպասեք մեր նոր հաղորդումներին։
Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540.